Քո ամեն։ Սիրելի հավատացյալներ, այսօր մեր եկեղեցում բարեկենդան է, ինչ նշանակում է, որ հաջորդ օրվանից պիտի պահոց շրջանում լինենք, պահք պահենք, պատրաստվելով Սուրբ Մայրամ Աստվածածնի վերափոխման տոնին, որը ինչպես գիտեք մեր եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Եվ պահք այսպես ոչ թե ինքնանպատակ կամ ինչ-որ մի պարտադիր ընթացք է, որ պետք է բոլորս անցնենք տոնին հասնելու համար, այլ պահք առաջին հերթին մեզ հերթական անգամ մտածելու, ներհայելու, մեր կյանքը քննելու, քննության առնելու հնարավորություն է, որպեսզի այդ ընթացքում մաքրված, այլևս սրբված մեր միտքն ու հոգին եւ նաեւ մեր գործերով արդարացած մոտենանք այդ մեծագույն տոնին, որը Մայրամ Աստվածածնի մեր բոլորի մայրիկի վերափոխման տոնը, մեծագույն տոնը։ Ինչը նաեւ մարդկանց մեջ հայտնի է խաղողոշնեկի, այսպես տոն անունով, որովհետեւ այդ օրը խաղող է օրհնվում, որը մեծ քրիստոնյաներս համար գիտեք, խաղողը Որդատունքի պտուղն է, իսկ դրանից խանված գինին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի այրուն է։ Սիրելիներս, այսօրվա ավետարանը, որը ընթացս պատարագի ընթերցեցինք ձեզ համար, պատմում էր մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքից մի դրվագի մասին, երբ Քրիստոս վերադառնում է Կապառնայում, գիտենք, որ հաճախակեր Կապառնայում լինում, եւ Հովան Ոսկեբերանի խոսքերի համաձայն ասում է, որ Հիսուս Քրիստոսը ծնվեց Բեթխեմում, դաստիարակվեց Նազարեթում եւ ապրեց Կապառնայում։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս շատ հաճախակեր Կապառնայում լինում եւ այնտեղ էր նաեւ Պետրոս Առաքյալի տունը։ Եվ այս անգամ էլ ըստ երևույթին գալով Կապառնայում հանգրվանեց իր սիրեցյալ աշակերտի Առաքյալի Պետրոսի տանը, որը ընդարձակ եւ հյուրընկալ մի տուն էր եւ հայտնի արդեն քրիստոնյա համայնքի համար, ժամանակի Քրիստոսին հետևողների իմաստով։ Եվ ասում է, երբ իմացան, որ Քրիստոս այնտեղ է, հավաքվեցին այդ տանը բազում հիվանդներ եւ ոչ միայն, նաեւ հետաքրքրասերներ, ինչու՞ չէ նաեւ դպիրներն ու օրենսգետները, ովքեր որ այսպես ուշով հետևում էին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի քարոզչությանը, փորձելով այնտեղ որևիցե մի սայթակում կամ շեղում գտնեն եւ դա հիմք դարձնեն նրան մեղադրելու համար։ Եվ այս անգամ էլ օրենսգետներն ու փարիսեցիները եւ դպիրներն այնտեղ էին, հետաքրքրասերների եւ նաեւ հիվանդների, տկարների ու նաեւ ճշմարտությունը փնտրողների հետ միասին։ Եվ ասում է, այնքան բազմամարդ էր տամբակը, որ մի անդամալուծի են բերում 4 հոգով եւ չեն կարողանում մոտեցնել Քրիստոսին, որպեսզի Քրիստոս ձեռք դնի վրա եւ բժշկի այդ անդամալուծին։ Բայց քանի որ ցանկությունը շատ մեծ էր եւ հավատն էր, ինչպես Տերը հետո պիտի ասի, զորավոր, բարձրանում են տանիքը եւ քանդելով տանիքը պարաններով հաշմանդամին իր մահճի վրա դրած իջեցնում Քրիստոսի առջև։ Այսօրվա տանիքների պես չեն եւ գիտենք, որ ժամանակին էլ Հայաստանում տների առաստաղները հիմնականում պատրաստվում էր ծղոտից եւ հողից եւ թեթև լինելու իմաստով էր հարմար եւ նաեւ ձմռանը ավելի տաք լինելու իմաստով։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսը տեսնելով հաշմանդամին իր մոտ բերածների հավատքը բժշկում է հաշմանդամին ասելով գնա քո հավատքը քեզ փրկեց։ Եվ ասում է քո մեղքերը քեզ ներվեցին։ Այս լսելով օրենսգետներն ու դպիրներն ու փարիսեցիները իրենց մտքում եւ իրենց սրտում հետեւյալն ասացին. սա ով է, որ նման բան ասի։ Եվ սա բավարար հիմք էր,
որպեսզի մեղադրեին Քրիստոսին աստվածահայության մեջ եւ քարկոծեին նրան։ Ծանրագույն մեղք է հрьяաների համար սիրելնես աստվածահայությունը, այսինքն հերետիկոսություն խոսելը։ Բավարար պատճառ էր, որպեսզի նման մարդուն դուրս անեին քաղաքից, պարիսպետ տակ քարկոծելով սպանեին։ Ինչ արեցին Ստեփանոսին տեսնում են։ Հետագայում արդեն առաջի քրիստոնյան հաղթակին։ Բնականաբար, մեղքերը ներելու իրավունքը Աստծուն է։ Որևիցե մեկը Աստծուց բացի մեղք ներելու իրավունք չունի։ Չնայած մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկեղեցուն այդ իշխանությունը տալիս է, ասելով ինչ որ ներեք, պիտի ներվի, ինչ որ կապեք, պիտի կապվի երկնքում, ինչ որ արձակեք երկրի վրա, պիտի արձակվի երկնքում։ Սա ոչ թե եկեղեցին կամ հոգևորականը իրենից իրենից է այդ իշխանությունը, այլ Աստծուց է իրեն որ ողորմած, շնորհված այդ իշխանությունը տրված։ Ժամանակակից շատ կրոնական կազմակերպություններ այդ դպիրների պես են արձագանքում, երբ որ հավատացյալ, ուղղափառ հավատացյալը եկեղեցուն ծնրադիր խոստովանության կարգով անցնում է համանատական խոստովանություն է անում, ասում են քանանով է որ մեղքերը ների։ Քանան ոչ մեկ է մեղքերը ներելու իմաստով։ Բայց քանան ամեն անգամ երբ որ մի հավատացյալի խոստովանության եւ ապաշխարությունից հետո արձակում թողություն է տալիս, ասում է այն իշխանությամբ, որ տրվեց ինձ, եւ ոչ թե ինձ արած։ Եվ առհասարակ, եթե նկատել եք, երբ որ ասում եք օրհնեցեք Տերեր, չասում օրհնում եմ քեզ, ասում Աստված օրհնում։ Որևիցե մեկը չի կարող ինքն իրենից սրբություն, օրհնություն, բարություն, սեր ունենալ։ Դրանք Աստծուց է որ գալիս է մեզ։ Եվ հետևաբար հрьяաները այս ամեն ինչը լավ իմանալով Քրիստոսի այս խոսքերը որպես պատրվակ, որպես առիթ կարող էին օգտագործել իր դեմ։ Հասկանալով նրանց սրբինը Քրիստոս շտապում է նրանց հետևյալն ասելով. Ինչ եք կարծում, որն է ավելի հեշտ ասել մեղքերդ քեզ ներված են, թե վեր կաց վերցրու մայիճդ եւ գնա։ Երկուսն էլ, եթե խոսք, հեշտ են ասել, բոլորս էլ կարող ենք այս նույն նախադասությունները կրկնել։ Բայց, որպեսզի Քրիստոս վավերացներ իր իշխանությունը, վավերացներ իր աստվածությունը, իր ուր աշխարհի եւ իցույց բոլորի, այդտեղ Հաշմանդամին հրամայում է իր արարչական խոսքով, որի միջոցով ամբողջ տեզերքը ստեղծագործվեց։ Որի խոսքին ենթարկվում են անդունդները, ծովերը, երկինքը, ամեն ինչ։ Եվ ինքը Հովհաննես ավետարանում արդեն բանն Աստված, Աստծո խոսք այդպես է ներկայացվում։ Հրամայում է, ոչ թե խնդրում է, ոչ թե աղոթում է, ձեռք է դնում, կամ ինչ որ մի գործողություն է անում հաշմանդամի համար, որպեսզի բժշկի նրան, այլ հրամայում է հաշմանդամին ասում։ Վեր կաց վերցրու մայիճդ եւ գնա քո։ Եվ այդ իշխանությամբ ասված խոսքին, արարչական իշխանության, տեզերական իշխանության, ասված խոսքին հաշմանդամը միանգամից առողջանում է, հիվանդություն նրան թողնում է եւ նա վերկենալով վերցնում է մահիճը եւ գնում։ Հաշմանդամությունը գիտեք, ժողովուրդ ջան, նկարություն է, որը շատ հաճախ արտահայտվում է հենաշարժողական, այսպես ապարատի չգործությամբ կամ ուրիշ ձևերով։ Եվ դրանից հետո երբ որ մարդիկ բուժվում են, ինչ-ինչ վիրահատություններ անցնելուց հետո բավականին երկար վերականգնման ժամանակ է պետք իրենց, վերականգնողական պրոցեսներով են անցնում։ Վերականգնողական կենտրոններ տնալով, հոսանքներով, չգիտեմ, մարզանքներով կարողանում են այդ վաղուց արդեն այսպես փայտացած չգործության արդյունքում փայտացած վկանները կյանքի բերել։ Եվ հետո նոր աստիճանաբար կարողանում են քայլել կամ ձեռքը շարժել։ Թեկուզ եւ երբ որ մարդու ձեռքը կոտրվում է երկար ժամանակ գիպսի մեջ է մնում, նորից դժվարությամբ է մատները շարժում կամ ձեռքը շարժում։
Բայց տեսեք այստեղ շատ կարևոր է սանգամանքը։ Այդպիսի երևույթներ չեղան երկար ժամանակ մահճակալում պարկած այդ հաշմանդամի ապաքինումից հետո։ Այլ միանգամից վեր կացավ այն մահիճը, որի վրա որ ինքը պարկած էր, վերցրեց այդ մահիճը ինքիր ձեռքով եւ գնաց այդտեղից։ Եվ ասում է բոլորը հիացած եւ զարմացած են, որովհետեւ այդպիսի բան երբևէ չէին տեսել կամ լսել։ Սիրելիներս, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ամեն անգամ, երբ որ որևիցե մեկին բժշկում է, ապաքինում է, նախ եւ առաջ իր հավատքի վկայությունն է կարևոր։ Իրեն դիմողի հավատքի վկայությունն է կարևոր։ Երկրորդ, մեղքի գիտակցությունը։ Եվ հետո նոր մարդուն բժշկում է, ասելով. Գնա այլևս մեղք մի գործիր եւ քո մեղքերը կանգնված են քեզ։ Հրեաները մեղքերը քավելու մովսեսական օրենքի համաձայն իրենց ձևն ունեն։ Այն էր տարին մի անգամ ամբողջ հրեազգը հավաքվում էր։ Հրեաները մեղքերը քավելու մովսեսական օրենքի համաձայն իրենց ձևն ունեն։ Այն էր տարին մի անգամ ամբողջ հրեազգը հավաքվում էր տաճարի առջև, քահանայապետը իր ձեռքը դնում էր նոխազի վրա եւ մարդիկ բարձր ձայնով հարթում էին մեղքերը բոլոր տեսակի եւ այնուհետեւ այդ նոխազին բաց թողնում անապատում վայրի դասաներին որպես կեր։ Խավության նոխազ արտահայտությունը այդտեղից է մեր մեջ։ Այդ խավության նոխազի միջոցով էր մեղքերի թողություն տեղի ունենում։ Բայց կատարյալ զոհը, երբ որ եղավ մեր Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա, կատարյալ նոխազը, ով կամավոր մահը ստանձնեց, իրենից հետո այլևս մենք զոհ անելու իրավունք չունենք։ Թեկուզ հազարավոր, 100 հազարավոր հառներ, այծեր, չգիտեմ, ցուլեր, նոխազներ զոհաբերեն, օգուտ չունի։ Երբեմն մատաղի պարագայում մարդիկ հենց այդպես էլ մեկտաբանում են, չգիտակցելով եւ առիթ են տալիս, որպեսզի աղանդավորները մեզ մեղադրեն։ Ասեն մատաղը զոհաբերություն է, եւ զոհաբերությունը կատարյալ Հիսուս Քրիստոսն է։ Մատաղը զոհաբերություն է սիրել, բայց ոչ թե մեղքերի թողության համար։ Ողորմությունն էլ է զոհաբերություն։ Երբ որ դու քեզանից զոհում ես մի բան, տալու համար մեկ ուրիշին, դա արդեն զոհաբերություն է։ Եվ չմոռանանք, որ հրեաների մեջ միայն զոհաբերությունը մեղքերի թողության համար չէր։ Բազմաթիվ զոհաբերություններ կար, որոնք աստվածահաստատ կարգեր էին, ծեսեր էին։ Եվ մատաղը ազդված այդ ամեն ինչից վերցված է եւ քրիստոնեական ոգով նորոգված որպես ողորմություն, մատուցել աղքատներին։ Այդպես է բառը բառաբարդվելու։ Եվ այն ինչ որ տալիս ենք աղքատներին, մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, այն տալիս եք ինձ։ Չկարծեք, որ դուք կարող եք Քրիստոսին ինչ-որ բան տալ, ամեն ինչի տվողն ինքն է։ Տեզերքը ամբողջությամբ արեց եւ տվեց մեզ մարդկանցս, բայց մենք այն անխնաձեւով ոչնչացնում կամ վատնում։ Ինչի արտահայտությունը մեր օրերում բազմաթիվ էսպես պապուհասներն են, երաշները, հրդեհները, չգիտեմ աշխարհում են սփռված, կամ շատ ուրիշ երևույթներ։ Ուրեմն, սիրելիներ, հրեաները լավ գիտեին, թե ով մեղքերը թողելու իրավունք ունի։ Եվ երբ որ Քրիստոս նման արտահայտություն արեց, նրանք դա բավարար հիմք համարեցին, որպեսզի իրեն դատապետեին։ Բայց Քրիստոս շտապեց, որպեսզի տեղը չգար, անգամ դեռ իրենց բերանը չբացած, չխոսած, Քրիստոս հիմնավորեց
իր իշխանությունը մեղքեր արձակելու առումով։ Հարց է տալիս, որն է ավելի հեշտ, ասել մայրդ վերջու ես պարագայում գնա, թե մեղքերը քեզ ներված են։ Ասել բոլորը կարող են։ Ինչպես արդեն ասեցինք, բայց Քրիստոս միայն չասեց, այլ նաև արգադրեց, հրամայեց եւ դա տեղ ունեցավ։ Եվ այն ինչ որ Քրիստոս խոսեց, ոչինչ միայն խոսքով չսահմանափակեց, այլ գործով ինքը օրինակ տվեց բոլորիս։ Անգամ 5 տակարանի օրենքը, որ ինքն էր օրենսդիրը, ինքը ամբողջությամբ պահեց, թլպատվեց անգամ, որի անհրաժեշտություն չկա։ Բայց քանի որ ինքը օրենք էր տվել հրեաներին, որպեսզի հետո չասեին խստությամբ տրված օրենքները մարդկային մեր տկար բնությանը անմաչելի, դժվար, ինքն իսկ օրինակ եղավ այդ ամենի։ Անգամ հարության մասին երբ որ խոսեց Քրիստոս, ինքը առաջին օրինակն եղավ բոլոր հարուցյալների։ Որպեսզի մենք սիրելիներս կարողանանք Աստծո խոսքը ոչ թե գիտություն ընդունել, այլ Աստծո խոսքը բացարձակ ճշմարտություն։ Այլ կերպ հնարավոր չէ։ Եթե կուզեք սիրելիներս, այդ հաշմանդամը մենք ենք, յուրաքանչյուրս այստեղ ներկանալից։ Մահիճը, որի վրա պառկած էր հաշմանդամը, մեր կյանքն է, որին մենք այդքան կարճած ենք։ Եվ այն 4 հոգին, որ մահիճը տանում էին, պետք է լինեն ապաշխարության 4 կարևոր առանձնահատկությունները. գիտակցությունը մեղքի, կատարյալ զղջումը, խոստովանությունը եւ հատուցումը։ Եթե ուզում ենք մենք էլ մեր ընկած տեղից, մեր անկյալ տեղից, մեղքերի պատճառով մարդկային բնությունը առհասարակ իր ընկած տեղից վեր բարձրանա, ապա պետք է որ այդ մահճով այդ 4 հոգին մեզ տանեն դնենք Քրիստոսի առաջ։ Եթե չունենք մեղքի գիտակցությունը, բնականաբար զղջման մասին խոսելն անիմաստ է։ Եթե չենք զղջում, ինչպես պիտի խոստովանենք։ Եթե խոստովանել ենք, ուրեմն պիտի պատրաստ լինենք հատուցման։ Ամեն բան իր գինն ունի, սիրելիներս, մեղքը նույնպես։ Մեղքն էլ իր գինն ունի։ Ոչ թե կաշառքով կարող ես մեղքը դնել, կամ մեղքիդ հետևանքը, այլ բարեգործությամբ, ողորմությամբ։ Այն ինչը, որ այդքան սիրել ես եւ այդ քեզ մեղքի մեջ է վերել, դրանից հրաժարվելով եւ շատ ուրիշ ձևերով սիրել։ Այնպես ինչպես որ խոստովանա հայրը կարգի որոշի քեզ։ Սիրելիներս, թող Աստված մեզ բոլորիս ողորմի, այնպես ինչպես որ այդ հաշմանդամին են, բերեցին դրեցին Քրիստոսի առաջ ու Քրիստոս ողորմեց, տեսնելով հավատքի մեծությունը, այդպես նաև մեզ ողորմի։ Մեր հավատքի չափը ինչքան է, ես չեմ կարող ասել, որովհետև միայն Քրիստոսին է հայտնի մեր հավատքի չափը։ Եվ անգամ առաքյալները, որ Քրիստոսին այդքան հետևում էին, նրանց հավատքի մեջ շարունակում էին տկար մնալ։ Եվ Մովսեսը, որ ամբողջ ընթացքում Աստծո հետ էր, իր հավատքի մեջ տկար էր։ Դեպքեր էր լինում եւ այդ տկարությունը արտահայտում էր։ Թեգուզ եւ դժգոհության տեսքով։ Եվ Դավիթ թագավորը, մարգարեն, որ Աստծուց այդքան սիրված էր եւ շտումներով, էլ իր հավատքի մեջ տկար էր։ Սողոմոնը, որ աշխարհի ամենաիմաստուն մարդն է բոլոր ժամանակներում, Հարավի դժկոն հիացած էր նրա իմաստությամբ, եկել էր որպեսզի լսեր դրանից ճշմարտությունները աստվածային։ Նա էլ իր իմաստությամբ հավատքի մեջ տկարացավ։ Մենք անընդհատ պիտի խնդրենք առաքյալների օրինակով,
Աստծուց, որպեսզի մեր հավատքը զորացնի, ավելացնի, այն դիվահարված տղայի որպես պիտի խնդրենք, որպեսզի Աստված մեր հավատքը ուժեղացնի։ Եթե չունենանք հավատքը, սիրելիներս, չենք կարող ապրել ուղղակի։ Եթե ապրում ենք առանց հավատի, հավասար ենք քայլող մեռելներին։ Առանց հավատքի անկարելի կլինի, սիրելիներ, մեր անձնական կյանքում մեզ հանդիպած ողբերգությունը հաղթահարելը։ Մեր ազգային, մեր հանրային կյանքում այսօր առավել ևս մեզ պատուհասած ողբերգությունը։ Եթե մենք որպես անհատներ եւ որպես ազգ հավաքական միավոր եւ եկեղեցի մեր ընտանիք մեր հավատքի մեջ տկարանայինք, մենք չենք կարողանալու մեզ հանդիպած փորձությունները հաղթահարել։ Թեկուզ 10 հոգի, եթե ունենք ճշմարիտ հավատացյալ մեր մեջ, Աստված այդ 10-ին լսելով իրենց աղոթները պիտի մեզ խնայ։ Որպեսզի այդ 10-ը դառնա 20, 20, 40 եւ այսպես մինչեւ միլիոն եւ ավելի, մենք անընդհատ պետք է խնդրենք Տիրոջը, որ մեր հավատքը զորացնի եւ մենք հարատևենք մեր աղոթքի մեջ։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Թող Տիրոջ սերն ու խաղաղությունը ամենքիս ուղեկցող լինի մեր կյանքի ընթացքում։ Շատ հաճախ է դարձել վիրավորանքը, կոպտությունը, կոշտությունը, գրեհկաբանությունը հաճախադեպ հանդիպող երևույթներ են։ Կխնդրեմ ձեզ ու կհորդորեմ, որ վիրավորանքն ու այդ տեսակ երևույթները երբեք չանձնականացնեք։ Չընդունեք մարդուց ասված, այլ հասկացեք, որ չարության ծնողը սատանան է, մարդու տկարությունն օգտագործելով քո դեմ։ Աղոթենք նաև մեզ անիծողների համար, ինչպես Տեր Հիսուս Քրիստոսն է ողջունում։ Խնդրենք, որպեսզի Աստված իրենց սրտերը մեղմացնի եւ շտկի։ Եվ մեզ է Տիրոջ ողորմությամբ, իր շնորհով հավատքի զորություն խնդրենք, որպեսզի կարողանանք այս դժվարին ընթացքը ապրելով ոչ միայն անցնենք, այլ նաև վերջում մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի պես հռչակենք. Ես հաղթեցի աշխարհը։ Աստված օրհնի ամենքի, Տիրոջ սերն ու խաղաղությունը բոլորիս, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից ամեն